Լավ պոեզիան հայտնագործություն է։ Կարդում ես ու տեսնում, որ բանաստեղծը գտել է անտեսանելին, այնինչ հեռու է աչքից, բայց մոտ է սրտին։ Հովհաննես Շիրազն այս աշխարհն իր մեծ սրտով էր տեսնում, ահա թե ինչու Շիրազը հաճախ բացահայտումներ էր անում, զգում և ընկալում էր առեղծվածը։ Թերևս բնության բոլոր երևույթներն էլ պարզ լինելով հանդերձ, ինչ-որ բան այնուամենայնիվ թաքցնում են մեզանից, իսկ գաղտնիքը բացահայտելու համար կամ պետք է բանաստեղծ լինես, կամ էլ բանաստեղծություններ կարդաս։ Ես կուզենայի, որ կյանքը ջահել, ծաղկի պես բացվեր իմ ծաղիկ գրկում, ծաղկից էլ քնքուշ իմ սիրուն վայել, կուզեի ծաղիկ մնաս ողջ կյանքում, ում են ծաղկունքը մի օր չար նայել, ժպտում են անգամ պոկողի ձեռքում։ Գինետան բաժակի նման ձերքե ձերք անցած մի աղջիկ, ինձ մթնով այցի է գալիս, ցնորքով հարբած մի աղջիկ, գիտեմ ինչ բաժակ է եղել, բայց այնպես մաքուր է թվում, երբ ինձ տակ արցունք է բերում, աշխարից խաբված մի աղջիկ։